ձեր անունը չի շոշափում։ Չեն թարապես չի շոշափում։ Հա։ Ինչ կոնտեքստով անցել է։ Չեմ, այնտենց լավ էլ չի լսվում, ասում ինչ որ Էդոն Ծառուկյանի հետ ընդեղ եղել ինչ, այտենց ինչ որ բան։ Ո՞ւմ ասում դեր։ Չեմ, երևի ո՞ւմ է տախոսում, չեմ էլի շուտ։ Իսկ դիկտատոր բանը։ Չէ, ինք Չէ, ասում եմ, իմ ավակ եղբայր, բան այտենց բան է խոսում, էլի դեր։ Ո՞ւմ բայց միջադեպից հետո դուք հաշտվել եք հարությունների հետ։ Ասենք մենք ինչ ա եղել, որ հաշտենք։ Այն գործը, որ հիմա քննվում է դատարանում, այդ դեպքից Ես ասում եմ, ես այս դեպքի հետ կապ չունեմ, ասենք ինչ հաշտվելու բան ունեմ։ Բայց ինչպիսի հարաբերություններ ունեք հարությունների հետ։ Նորմալ, ի՞նչ հարաբերություն։ Ո՞նց նախորդ նիստից հետո ինչու եք առանձին կանգնած, չի շփվում իրար հետ։ Ասենք ինչ տարի, ես խոսալու բան չունեմ, եթե չէի շո, ինքը պետք է անպայման շփվի։ Ես ասում եմ, ազատության հետ զրույցում իր խոսքերն եմ մեջ գրում, ցենտր հարաբերություններ։ Նորմալ է, բայց ով Սաղ տենալու չեմ նսը կարինելու ինչ որ բան խոսում, թեմա չունեմ, չեմ խոսում։ Դուք պնդում եք, որ կյանքում երբևէ մահճակ ծծեն, ոչ էլ հրանանգեր եք ծծեն։ Այո։ Ինչպես եք ընդհանրապես դիմակայում, որ ակնո ծծեն։ Ես չեմ հասկանում ձեր հարցը, ասենք ի՞նչ պետք է ազգանձի պատգամավորը, ինչպես է որակում ծծեն եւ բնությունը արդար։ Շատ ոդ։ Ինչ ինչ պետք է ասենք որակեմ, նորմալ է մարդ ծծել։ Այդի չգիտեմ արդեն, չեն ինձ ուզում անդած սենց բաներ կպցնեն։ Դե ասում էլ, ես չգիտեմ իմ հետ կապած ինչի համար են ուզում սենց բաներ անեն, ոյս դե երևացող մարդ եմ էլի։ Երևի էլի։